Ողջույն։ Յուրաքանչյուր օր եւ ժամ մենք տեղեկատվական հոսքերի մեջ ենք, ճշմարիտ եւ մանիպուլացնող։ Ինչպես կողմնորոշվել եւ տարանջատել իրականությունն ապատեղեկատվությունից։ Դեպի Բուխշարքի 5-րդ հաղորդումն է։ Ձեզ ենք ներկայացնում Երևանի Պետական Համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետը։ Իմ զրուցակիցը շատերի ծանոթ, հայտնի լրագրող, Մայր Բուհի ժուռնալիստիկայի ֆակուլտետի դասախոս Քրիստինե Ալագուրյանն է։ Սիրով ողջունում եմ։ Ես եմ ողջունում։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Սոցիալական հարթակներն այսօր լուրերի տարածման միջոց են, և շատերին կարող է թվալ, որ հենց դա է լրատվությունը։ Որն է մասնագիտության կարևորությունը, ինչու դառնալ լրագրող։ Ձեր հարցը ինձ հիշեցրեց ամերիկյան լրագրության հայտնի դեմքերից մեկին, Բեղ Բաղդիկյանին, որը Washington Post-ի հայտնի լրագրողներից էր եւ հայտնի Pentagon Papers հետաքննության առանցքային դեմքերից մեկը։ Նա այսպիսի մի արտահայտություն ուներ։ Նա ասում էր՝ «Միակ ձեր պատվիրատուն հանրությունն է, այսինքն մարդիկ»։ Իսկ ինչ են ուզում մարդիկ։ Մարդիկ ուզում են տեղեկացված լինել, մարդիկ ուզում են կարևոր որոշումներ կայացնել իրենց կյանքի համար եւ ուզում են բարեփոխել իրենց կյանքը։ Եվ ժուռնալիստիկան այն ճանապարհն է, որը օգնում է այս ամենը իրականություն դարձնել։ Եվ մասնագիտության պրոֆեսիոնալ դրսևորումն է, որ թույլ է տալիս մարդկանց հավաստի տեղեկատվություն ստանալ, կամուրջ լինել որոշում կայացնողների եւ մարդկանց միջև, այնուհետև լինել վստահելի գործընկեր կարծիք ձևավորելու հարցում, եւ այս ամենով հանդերձ օգնել, որ լուծումներ գտնեն մարդիկ։ Իսկ մրցակցային այս միջավայրում օբյեկտիվ հարց է առաջանում. արդյոք գտնելու եմ աշխատանք։ Սովորաբար աշխատանք գտնելու համար պետք է ինչ՝ լավ կրթություն, հմտություններ, արդյոք ապահովվում է այս ֆակուլտետը դա, իհարկե ապահովվում է այդ կրթությունը եւ հմտությունները։ Թե ինչպես մարդիկ կարող են դրսեւորել իրենց այդ կրթությունը եւ հմտությունը ստանալով, իրենցից է կախված։ Ինչ վերաբերում է աշխատաշուկային, ապա լայն հնարավորություններ կան հատկապես հիմա։ Եվ այնտեղ դրսևորելու հնարավորությունները եւ բանալիները միայն այդ մարդկանց ձեռքում են։ Մեզ համար կարևոր է կրթությունն ապահովելը եւ հմտությունն ապահովելը։ Անցնենք գործիքակազմին։ Խնդրեմ, բայց եւս մեկ հավելում անեմ եւ անցնենք շարունակությանը։ Ինչ վերաբերում է աշխատաշուկայի մյուս բաղադրիչներին, ամեն ինչի մասին եզրակացություն անելիս պետք է հաշվի առնել դրա չափելի արդյունքները, որքանով են դրանք չափելի եւ տեսանելի։ Իսկ չափելի եւ տեսանելի արդյունքները հետեւյալն են։ Ժուռնալիստիկայի ֆակուլտետի ուսանողները գրեթե բոլոր լրատվամիջոցներում են, եւ հաջողակ պատմությունները այստեղ բավական շատ են։ Իսկ ինչպես եք պատրաստում այդ պրոֆեսիոնալներին, որոնք են ֆակուլտետի հաղթաթղթերը։ Ես այդ հարցին պատասխանելիս դերևս 3 գործոնների կանդրադառնայի։ Առաջինը մասնագիտական միջավայրն է, երկրորդը տեխնիկական հագեցվածությունը եւ ենթակառուցվածքները, երրորդը, որը ամենակարևորն է, դերևս մարդկային կապիտալն է։ Մասնագիտական միջավայրի մասին, երբ առաջին աստիճանին ոտքը դնում է ուսանողը, նա միանգամից հանդիպում է որևէ միջավայրի, որտեղ պետք է իրեն դրսևորի, եւ այստեղ թե ինչպես են իրեն ընդունում, հասկանում են իրեն թե ոչ, արդյոք ներդաշնակ է կրթողի եւ կրթվողի փոխհարաբերությունը, սա է որոշում, ինչպիսի արդյունքներ հետո կարելի է ակնկալել։ Եվ այստեղ կարծում եմ մեր ուսանողները, որոնք արդեն սովորում են, եւ դասախոսները, որոնք այնտեղ աշխատում են, այդ հնարավորությունը կարողացել են օգտագործել եւ այդ ներդաշնակ հարաբերությունները ստեղծել։ Տեխնիկական հագեցվածության մասով, տեխնիկական հարցերին անդրադառնալիս հետեւյալը պիտի գծեմ։ Բնականաբար ուսանողները, որոնք այստեղ սովորում են եւ տեսական գիտելիքներ են ձեռք բերում, նրանք պիտի կարողանան նաեւ գործնականում դրանք կիրառել։ Եւ որպես կանոն ժուռնալիստիկայի ֆակուլտետում տեսական եւ գործնական հմտությունները համադրված են, այսինքն այնինչ սովորում են տեսականում, միանգամից դրանք գործնականում կիրառելու հնարավորություններ ունեն։ Իսկ որտեղ դրանք հեռուստարադիոստուդիաներն են, նաև մուլտիմեդիոն կենտրոնը, համակարգչային սրահները, որտեղ ուսանողները իրենք ինքնուրույն գործնական աշխատանքներ անելու հնարավորություններ ունեն, նկարահանումներ, ձայնագրություններ անելու հնարավորություններ ունեն։ Ֆակուլտետը երիտասարդ է, բայց այս տարիների ընթացքում ամեն անգամ մեկ քայլ ավելացրել է, և մենք այս տարիների աշխատանքի արդյունքն են, որ տեսնում ենք ստուդիաների տեսքով, մուլտիմեդիոն կենտրոնի տեսքով, համակարգչային սրահով, որտեղ ուսանողները իրենց գործնական հմտություններն են զարգացնում։ Իսկ ֆակուլտետում պրակտիկայի հարցն ինչ մեխանիզմներով է կարգավորվում։ Ես ինչպես նշեցի, հենց բուն ֆակուլտետում տեսական եւ գործնական գիտելիքները միշտ համադրված են, եւ հենց ֆակուլտետում այդ հնարավորությունները ունեն։ Բացի դրանից,
առանձին տեղերում, առանձին խմբագրություններ այցելելու եւ այնտեղ պրակտիկ գործունեություն ծավալելու հնարավորություններ ունեն ուսանողները։ Իսկ սեպտեմբերից արդեն մենք նոր հնարավորություն ենք ստեղծում ուսանողների համար եւ մեկ օրվա ընթացքում շաբաթվա մեջ ուսանողները հնարավորություն կունենան տարբեր լրատվամիջոցներում մեկ օր անցկացնել հենց հեռուստառադիո միջավայրում եւ այնտեղ անցկացնել իրենց հմտությունների զարգացումը, ամբողջությամբ ներգրաված լինելով պրակտիկ աշխատանքի մեջ։ Ինչ վերաբերում է երրորդ հատվածին, մարդկային կապիտալին, խոսքը վերաբերում է դասախոսական այն կազմին, որը իր ուսերի վրա է կրում այն պատասխանատվությունը, որակյալ կրթություն ապահովելու։ Իսկ որակյալ կրթություն ասելը նշանակում է անընդհատ թարմացվող դասընթացներ, նորամուծություններ, հեղինակային մեթոդներ, դասընթացներ, վերապատրաստումներ, լավ գրականություն, որոնք անընդհատ թարմացվում են։ Եվ այս ամենի համադրությունն է, որ ի վերջո բերում է արդյունքի։ Խոսենք նաև ֆակուլտետի համագործակցությունների մասին։ Իհարկե խոսենք, որովհետև յուրաքանչյուր ֆակուլտետ կարող է շատ լավ աշխատել, բայց աշխատանքն առավել արդյունավետ է դառնում, եթե դա հագեցած է համագործակցությամբ։ Իսկ համագործակցությունը մեր դեպքում երկու մասի պիտի բաժանեմ՝ ներպետական, ներսում և միջազգային համագործակցություն։ Համագործակցության մի տեսակը հետևյալն է. Տարբեր լրատվամիջոցների հետ համագործակցությունը բերում է նրան, որ ոչ միայն պրակտիկ հնարավորություններն են այստեղ օգտագործվում, այլև այնտեղ աշխատող պրակտիկ աշխատող լրագրողները, մասնագետները ուղղակի ներգրավված են ֆակուլտետային աշխատանքում։ Այսինքն, այս դասախոսները, որոնք դասավանդում են այս ֆակուլտետում, ոչ միայն լավ տեսաբաններ են, այլև իրենց ոլորտներում կայացած պրակտիկ մասնագետներ։ Երկրորդ մասը համագործակցության միջազգային համագործակցություններն են, եւ այդ միջազգային համագործակցությունները եւս հնարավորություն են տալիս նաեւ կրթական ծրագրերը թարմացնել, ընդհանրապես ներգրաված լինել տարբեր աշխատանքներում, զարգացնել հնարավորությունները, նաեւ փոխանակման ծրագրեր իրականացնել։ Բնականաբար այս ամենը առավել հարուստ եւ արդյունավետ է դարձնում աշխատանքը։ Ինչպես ձեր խոսքում նշեցիք, Մայրբուհի ժուռնալիստիկայի ֆակուլտետը ԵՊՀ ամենաերիտասարդ ֆակուլտետներից մեկն է։ Չնայած դրան, հաջողության պատմությունները բազմաթիվ են, այդ թվում ձեր օրինակը։ Ըստ ձեզ, ո՞րն է հաջողության հասնելու բանալին։ Նախ շնորհակալություն, որ իմ պատմությունը նշեցիք, բայց կարծում եմ ինձնից ավելի հաջողակ պատմություններ կան եւ մեր ֆակուլտետի շրջանավարտների շրջանակներում բավական շատ են այդ պատմությունները։ Ինչ վերաբերում է հաջողության բանալին, սովորաբար մի քանի անգամ ասել եմ այդ մասին եւ հիմա էլ թերևս կրկնեմ, յուրաքանչյուր հաջողության մեջ առնվազն 3 բաղադրիչ կա. Դա միտքն է, հավատն է այդ մտքի նկատմամբ եւ պատրաստակամությունը գնալ եւ ինչ որ բան իրականություն դարձնել։ Եվ այս 3-ի միասնությունն է, որ բերում է լավ արդյունքի։ Սա նշանակում է հավատարիմ մնալ սկզբունքներին, այնինչ ցանկանում ես ուղղակի գնալ այդ ճանապարով եւ երբեք չնահանջել։ Շնորհակալություն մանրամասն տեղեկություններ հայտնելու համար։ Ես էլ շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Մենք զրուցում էինք Երևանի Պետական Համասարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի դասախոս Քրիստինե Ալագուլյանի հետ։ Հաջորդին ներկայացնելու ենք ԵՊՀ ֆիզիկայի ֆակուլտետը։ Բոլոր նրանք, որոնք մասնագիտության ընտրության նախապատվությունը տվել են հենց այս ֆակուլտետին եւ ունեն հարցեր, կարող են դրանք ուղղել press.shnik.ysu.am էլեկտրոնային հասցեին մինչև չորեքշաբթի, մարտի 23-ը, ժամը 18:00։ Սիրով կսպասենք ձեր հարցերին։ Ցտեսություն։